Մի քիչ մենք գորիզը այս տարի մի քիչ մենք պասիվ ենք վայել, մեզ ինտերվյուներ չենք տվել, մի քիչ հարկի պատճառներով, ըստ գորիզի զբաղվողները այս տարի մինչև վերջի պահերը հենց նկարահանումներ էին, բայց հասցնում ենք գորիզը նայել, որտեղ գորիզը էլի շատ ֆիլմեր էր եկել, և էլի մոտ 1000 ֆիլմից է ընտրվել գորիզը, բայց արդեն ավանդական է դառնում, որտեղ ես դահլիճում նայում եմ, անցած տարիներին գոնե այս առավոտը ժյուրիի նայելու ժամին քիչ էր, մեկ օքեր մարդ լինում, երեկոյան էր շատ լինում, հիմա արդեն դառել է համ առավոտը շատ, համ երեկոյա շատ, համ առավոտը դիտումներն է շատ, այսինքն գորիզը իր այսպես ասած հաստատուն տեղը արդեն սկսել է ունենալ այս 4 տարիների մեջ, այս տարի շատ դժվարությամբ են ընտրվել ֆիլմերը, որտեղ ընդհանուր տենդենսը մյուս կարճամետրաժ ֆեստիվալների հետ կապված եւ այլն ֆիլմերի ընդհանուր տենդենսը շատ ավելի դրամատուրգիապես թույլ են ֆիլմերը, այսինքն ուրիշ տեղեր, ասենք կոնկուրսում անցած ֆիլմերը Clermont Ferrand, Terrinar եւ այլն ֆիլմերը շատ թույլ են։ Բայց պետք է թարգմանել։ Հիմա որ կողքինները թարգմանում։ Ասենք ընդհանուր գորիզի պրինցիպների մասին է խոսում։ Մի բառով ասենք։ Այս տարի, բայց շատ հետաքրքիր մի բան է եղել կապված հայկական ֆիլմերի հետ, որտեղ բոլոր տարիներին մենք շատ դժվարությամբ էինք ընտրում հայկական ֆիլմ, շատ դժվարությամբ մի հատ հայկական ֆիլմ էր մտնում գորիզ և եղան տարիներ, որ շատ վերապահումով էինք մի հայկական ֆիլմներ դնում, որտեղ գոնե մի հատ, ասենք, Սարյան Շոպան ներկայացնում է եւ այլն, բայց այս տարի շատ, այսպես ասած, համարձակ 2 ֆիլմ ենք դրել, առանց ինչ-որ վերապահումների, եւ եթե մի քիչ անցած տարիների չափանիշներով նայենք, այդ չափանիշով ունենք մի 10 ֆիլմ կարող է դնեինք գորիզ։ Այսինքն մի քիչ արդեն սկսեցինք նայել են չափանիշով, որ չափանիշով նայում ենք արտասահմանյան մյուս ֆիլմերի։ Եվ դա գալիս է վկայելու հենց այն ռեզուլտատը եւ այն արդյունքը, որը բերեց գորիզը։ Այսինքն այդ երիտասարդությունը, որը հավակնություն ունի ֆիլմ նկարելու, սկսեց այս ֆեստիվալի օրերին ծանոթանալ իր սերնդակիցների հետ, որտեղ կարճամետրաժները հիմնականում նկարում են ավելի երիտասարդ ռեժիսորները, ծանոթանալ իր սերնդակիցների հետ եւ հասկանալ, թե այսօր աշխարհում ինչպիսի մտածողություն կա, ինչպիսի կինեմատոգրաֆ կա եւ այլն եւ այլն։ Եվ սա ես հիմա համարում եմ, որ գորիզը արդեն շատ լուրջ իր արդյունքները սկսեց ունենալ։ Ես հետևում եմ նույնիսկ բանին, ինստիտուտի կուրսային աշխատանքներին եւ արդյունքը ակնհայտորեն սկսել են տեսնել։ Եթե համեմատություն անենք այդ ինստիտուտի կուրսայինները սրանից մի 4 տարի առաջվա ու հիմիկվա, եթե դուք գնաք համեմատություն անեք, դուք ինքներդ դա ակնհայտ կտեսնեք, որտեղ մեր երիտասարդների մոտ ուրախությամբ եմ ասում, սկսել է շատ հետաքրքիր մտածողություն իր այդ գալ։ Այսքան է ես կասեի, հիմա շարունակվում է, ժյուրին նայում է, այսօր ավելի մի քիչ ուշ սկսեն քննարկել վերջնական արդյունքները։ Yes, we really need to translate because we don't know what's happening this shortly. It's strong that the Armenian young filmmakers started to get into this category more and started to shoot short feature films more, and that's why they have some sort of a new creative way which is to develop, which is get to develop. Okay, let's talk about this. On parle en général de qu'est-ce que ça veut dire, Corrige, etc., notre principe, etc., le développement, c'est le département du festival et tout ça. Merci. Donc, Այդեն կարծած որիզին ներկայացած ֆիլմերից հիմնականում ինչ ուրախություն ունեն
երիտասարդներին ինչն է հետաքրքիր ավելի շատ։ Սոցիալականը, չգիտեմ, իրավականը։ Չկա տենց բան, ախր չկա տենց բան։ Կա մենք այդ առումով մի քիչ այսպես ասած կողմնակից ենք ուժեղ դրամատուրգիայի, ուժեղ ասելիքի եւ ասենք թեմաներ ինչ որ հատուկ ավելի շատ սիրո թեմանա քան բանը չկա տենց բան կամ դեպրեսիվ թեմաները չկա տենց բան ասենք բոլորից էլ կա հավասար կամ տենց ինչ որ տենդենսի չկա որ ասենք այս գերակ շուրջ Հիմա կներկայացնեմ ես էլի այն ձերից սկսեմ դա ես մինչև այն ձերից սկսեմ դա դու անունները հասցրել Նիկոլայ ես ասեմ որ ստվերը ինքը հետաքրքիր ոնց ասեմ ռեժիսորական զարդումկայի վրա է արած, ինչը որ կորեզի սկզբունքներից մեկն է, այսինքն չէ ասենք ինչ-որ շատ պրոֆեսիոնալ ռեալիզացիա է արած, բայց ինքը շատ հետաքրքիր իզյումինկայով արած և զարդումկով արած այդ բանը, ստվերը, ինչը որ ամենակարևոր բանն է, այսինքն չի վերցրած, ասենք շնորհքով, ինչ-որ գնաց կգնաց, շատ գրագետ նկարած, հետո չգիտեմ ինչը կանգնեց, շատ գրագետ նկարած, հետո մեկը իչ ավելի շատ գրավ, բայց ոչ բանի մասին է։ Հստակ կա շատ հետաքրքիր, ասենք, զարդում կա։ Հենց միանգամից ինքը աշխատում է դրանով, որ ինքը միանգամից, ասենք, կորիզի համար ֆիլմեր են, որ ասենք, եկեք նայեք ինձ զարդում այ է արեցել։ Դրա համար Նիկոլայ ֆիլմը ընդգրկվել է կորիզում, Ալիկի ֆիլմը երևի դուք ուրիշ տեղել եք տեսել, որտեղ կարծեմ բան հայակում էլ կար Ալիկի ֆիլմը, գիտեք Ալիկի ֆիլմը թե ներկայացնում, ճանապարհն է, Ոսեն երկու ճանապարհ իրար մենք երեք եղել է բանը, մենք ցուցադրել ենք Շարլոտ Շոլլեր ֆիլմը, ասեմ որ էլի դա լիճը լիքներ ու լիքը հարցեր են տալի, ֆիլմը շատ հետաքրքիր մտածողության մեջ արած, շատ սիրուն է նկարած ու հենց ինքն է խաղում ֆիլմում, շատ հետաքրքիր է, ինքն է խաղում ու շատ լավ է խաղում ֆիլմում։ Դրա համար Ձիաննա այս ազգանուն ինքան դժվար է չեմ ես կարող արտաբերել Շալաշնայա, որը պրոդյուսերն է ֆիլմի, ես ռուսական չէ, այս շատ ուժեղ ֆիլմ է և մեծ հավակնություններ ունի ասեմ ձեզ գաղտնիք է, մեծ այսպես տեսաժուրին կտեց իրար, այս ֆիլմը ասենք լուրջ այսպես ասած հայտ է ներկայացնել կորից։ Եվ ֆիլմը շատ ուժեղ, ֆիլմը արեց շատ ուժեղ և շատ լուրջ հայտ է ներկայացված, ռուսները մեկ էլ նախանցած տարի են եղած շատ ուժեղ, որ երեք հատ ֆիլմ էին բերել, իրենք
իրենք միջ ամեն տարի չեն ելնում, էլի շարքիր, այս տարի այս մի ֆիլմն ա, որ ուժեղ ֆիլմն են ասել։ Ուրեմն ես կուզենամ մեկ էլ խոսեմ այս են վերջին ստաց լենք տղայի մասին, մի քիչ երկար կուզենամ խոսեմ այդ ֆիլմի մասին, որովհետև կարծում եմ, որ այս ֆիլմը, ասենք, բոլոր պարամետրերով 100%-անոց դա այն ֆիլմն է, որը ես երազում եմ կորիզում տեսնեմ։ Եվ կորիզում հենց տեսնեմ այդ կարգի ֆիլմեր, որպես եւ երազում եմ հենց այդ երիտասարդ սերունդը, որը գալիս է կորիզ, զի ֆիլմերը նայելու, այդ որպես չափանիշ, որպես, չգիտեմ, մտածողություն, առաջինը այս ֆիլմի հետ կապված, այս կարգի ֆիլմերի բանովանի, այն ինչ որ արել է այս տարան։ Ուրեմն ամբողջ ֆիլմը լիֆտի մեջ է տեղի ունենում, ամբողջ ֆիլմը վերելակի մեջ է։ Եվ դու չեք պատկերացնի, ահագին է երկար ֆիլմը, պատկերացնի փոքր վերելակի մեջ երկար ֆիլմ, ասենք 26 րոպե այդ ֆիլմը, 30 րոպե է, 30 րոպե վերելակ է նկարած, դուք 30 վայրկյան չեք ձանձրել այդ ֆիլմը նայելուց, այդպես ուժեղ է նկարած այդ ֆիլմը, եւ դուք պատկերացնի ամբողջ ֆիլմը այդ վերելակում երկու հոգի են խաղում, ու ինչ ուժեղ է նկարած այդ ֆիլմը չեք։ Ուղղակի ասենք ինչ ասեմ, չեմ կարող խոսքեր գտնեմ բոլորը, բայց սա գալիս է վկայելու այն մասին, որ նոր հենց տղերքին է ասում, մեր տղերքին է ասում, ասում է այ իր ֆիլմը գալիս է հենց ձեզ ասելու այն մասին, որ ուժեղ ֆիլմ նկարելու համար պարտադիր չի շատ փող ունենալ։ Կարակ ասենք, որտեղ ասենք սա հենց դրա չափանիշն է, որ 30 րոպե մարդը վերելակում ֆիլմը նկարեց, ես ինքս ֆիլմ շատ դժվարությամբ եմ նայում, Երբ 30 րոպեն ես ասում նայել եմ շատ լարված, սկզբից մինչև վերջ։ Ուղղակի ինչ ասեմ, կորիզը նրա համար է, որ հենց բերի այս մտածողությունը, հենց բերի առաջինը մեր երկում այս մտածողությունը, որ չասեն, ախպեր դե փող չկար, որ կռան վերցնեի, որ ռեքս վերցնեի, որ մի ֆուր լուս վերցնեի, չգիտեմ ասենք 8 գաֆեր վերցնեի, 40 հոգանով գրուպա վերցնեի, դե փող չկար։ Այ այս մտածողությունը, ու ուժեղ մտածողությունը, ու այսօր կինոյի մտածողությունը։ Որտեղից եք ուզում սկսել, ամեն մեկը դու ներկայացնի ֆիլմը։ Chacun doit présenter son film, on doit commencer là-bas. I can speak loud if it's okay. Okay, oh, that works. Hi, my name is Maciej Maczewski. I'm from Poland, and I'm a director and the writer of a film called Games. And this film is set, it lasts for like 27 minutes, and it's set only in an elevator. So we have two actors trapped in an elevator for almost half an hour. And this, basically the story goes that they start to play a game of imagining their lives. How would their lives develop if they were a couple? And from something funny and romantic, it changes to something more drastic because of all the emotions we have in our lives, all the package of experiences we have. Բարձր ես Մաչեյ Մարչեսկին եմ, վերելակ ֆիլմի ռեժիսորը և սցենարիստը։ Ֆիլմը տևում է 27 րոպե և պատմում է մի զույգի մասին, ովքեր կանոնից վերելակում են կես ժամ և նրանք սկսում են պատկերացնել իրավիճակներ և այս ռոմանտիկ ու կատակային իրավիճակներից քիչ-քիչ ֆիլմը գնում է դեպի ավելի ծանր իրավիճակներ և զույգը սկսում է պատկերացնել Again, that what their lives look like if they were a couple.
Ինչպիսին կլիներ նրանց կյանքը, եթե նրանք զույգ լինեին իրական կյանքում։ Yeah, I don't know, should I say something more? Well, yeah, and the screening is today at 6 p.m. So if you come, that would be great. Ժամվեցին ցուցադրվելու է ֆիլմը, շատ լավ կլինի, եթե ներկա լինեք։ Ֆիլմի ասելիքը վստահ եմ, որ դա չի, եթե կարելի է մեկ երկու խոսքով ֆիլմի ասելիքի մեսեջի մասին։ Which is the main message of the film? I guess it's the relationship, how hard we make it. You know that even something that could be nice and loving, we can destroy it. We can make it really hard for ourselves. Կարծում եմ ֆիլմը հարաբերությունների մասն է եւ այն մասին, թե ինչքան բարդ է ամեն ինչ եւ թե ինչ հեշտությամբ կարող ենք մենք ինչ-որ լավ բանը վերածել ինչ-որ վատ բանի եւ ոչնչացնել այն։ Մենք հերթում ենք այս ծավալիկին հասնել Իրական մարդություն, դա ներեցեք։ Ում է ուղղված հարցը։ Հենց տղային է ուղղված So is the film based on real facts? The film is based loosely on a radio play. And I only took the part about the people being trapped in the elevator and playing this game of life. But the whole story is changed, and because it was set in communist times in Poland, it was not relevant for people living right now in Poland. So the story is. Well, I guess it's based on some experiences, but luckily I guess I didn't go that far. Ֆիլմը հիմնված է ռադիոպիեսի վրա, ես միայն վերցրել եմ այն մասը, որը վերաբերում է կյանքի խաղին, մարդիկ, ովքեր չաշխատող վերելակում են, Ֆիլմը նախ պիեսը վերաբերում էր կոմունիստական ժամանակներին, թե ինչ վիճակ էր Լեհաստանում կոմունիստական ժամանակներում, ես միայն վերցրել եմ այն մասը, թե մարդիկ ինչ կյանքի խաղ կարող խաղալ վերելակում։ Did you come up with a new idea for yourself during the film shooting process, or did you learn about something new? Well, actually, I'm mainly an actor for almost 15 years, so this was my debut as a screenwriter and as a film director. So I guess I learned a lot about making films and probably about some, psychological stuff as well. Hopefully, if not, then that would mean I didn't get it right. Ես դերասան եմ աշխատել 15 տարի, սա իմ առաջին ֆիլմն է, ես ֆիլմի և սցենարիստն եմ և ռեժիսորը, շատ բաներ բացահայտեցի, որոնք վերաբերում են մարդու հոգեկան աշխարհին,
Հիմնականում ավելի եմ հմտացել ռեժիսորայի մեջ, այդ բաժնում, հիմնականում ֆիլմը հոգեբանական թեմաների մասին է խոսում եւ հուսամ ճիշտ եմ ներկայացրել, այն իմ զգացել է։ Անցնենք այո։ Hi everybody, I'm Diana Shalashner. I'm from Russia, from Moscow. I'm a producer, and the movie we are presenting here is called Jealousy. It was screened yesterday. This is a short 22-minute story about two old men staying at hospital, starring very famous, genius Russian actors Lev Durov and Yuri Vladimirovich Nazarov. This is a story about betrayal. It was shot in one room, in a single room. The whole story happens within this hospital. And the director's name is Vladimir Harchenko. He's also the author of the story. The scriptwriter is Nikita Voronov. He's a very famous Russian theater scriptwriter. Բարևձեզ, ես Դիանա Շալաշներն եմ Ռուսաստանից։ Մենք ներկայացնում ենք Խանդը ֆիլմը, որը 22 րոպե տևողությամբ կարճամետրաժ ֆիլմ է։ Ֆիլմի դեպքերը տեղ ունենում հիվանդանոցում, մեկ սենյակում։ Ֆիլմը հենց նկարահանվել է մեկ սենյակում։ Ֆիլմի գլխավոր հերոսներն են Լև Դուրովը եւ Յուրի Վլադիմիրիչ Նազարովը։ Ֆիլմի ռեժիսորն է Վլադիմիր Խարչենկոն եւ Նիկիտա Վորոնովը ֆիլմի սցենարիստ է։ Ֆիլմը ցուցադրվել է 3 Անեղություն։ Ֆիլմը պատմում է երկու հիվանդ մարդկանց մասին, ովքեր հիվանդանոցում են եւ խանդ առաջանում են միջով։ We shot this movie last December. It was very cold at that time. It all started with the director coming to me and bringing me a very short story, and I like it very much. I found investment very quickly because everybody liked the story, really. And then here we are. Ֆիլմի նկարահանումները սկսել ենք անցյալ դեկտեմբերին, շատ ցուրտ ժամանակ էր, երբ ռեժիսորը բերեց ինձ ներկայացրեց սցենարը եւ ես սկսեցի հարցում հասկացնել մարդկանց մեջ արդյոք նրանց դուր է գալիս սցենարը թե ոչ, բոլորը հավանեցին սցենարը։ Well, I think I'm done. Would you like me to speak Russian maybe? No? No, because there are people that doesn't speak Russian. Could you please draw some parallels between Apples and Cans story, or why do you think the topic of the film is modern nowadays? Why did you decide to choose the topic? And draw some parallels between Abel and Cain's story. You know, when I read the story, first of all, I thought of not even Cain and Abel, but of O. Henry stories. If you remember, there is a story about a leaf beside the window, and when you remember it, Apricot? Yes. And this one story is a kind of legends, a kind of city legends. Looks like you know it already when you read it. And my first impression was something like from O. Henry stories. I think it's modern because,
these are eternal topics. Love, friendship, betrayal, they are really forever. And why two old people? Maybe because to reveal this desire to live, desire for life, because they have nothing except this hospital and except each other actually, and there is no life outside of the window as we understand at the end of the movie, but still they try to survive even within these circumstances. Ֆիլմը ավելի շատ երբ կարդացի սցենարը ավելի շատ այն ինձ հիշեցրեց Օհենրի պատմվածքներից մեկը, որը կոչվում է Վերջին տերևը, ոչ թե հենց Աբելևկայանի պատմությունը։ Ֆիլմը հավերժական թեմաների մասին է, ինչպիսիք են սերը, ընկերասիրությունը, դավաճանությունը եւ ինչու ենք ընտրել հենց երկու ծեր մարդկանց, պատճառն այն է, որ ցույց ենք տալիս մարդկանց, ովքեր են ոչինչ, բացի ապրելու ցանկությունից։ Նրանք ապրում են հիվանդանոցի մեկ սենյակում եւ չունեն ոչինչ բացի այն ցանկությունից, որն է ապրել։ Այսինքն ուզում են ապրել անկախ այն հանգամանքներից, որոնց մեջ ստիպված են լինել։ And I also like very much the unexpected end of this story. It is called defeated expectancy in literature. I'm a linguist, sorry. That's why I'm talking much of literature. That's why I like this story itself, first of all, I mean, the way it is done. Եկավ ամբողջ պատմվածքը ինքնի, նաև վերջը ինչ ավարտ ուներ պատմվածքը։ If there are no more questions, I would like to say something more, not about my movie. May I speak Russian? Can anyone translate me from Russian? Я хочу сказать, что, возможно, вы знаете, что вчера над Украиной был сбит совершенно случайно силовиками, пока непонятно какими, они спорят, был сбит пассажирский самолет малайзийских авиалиний. 300 человек погибло, в том числе, говорят, и много детей. Ну, я не знаю подробностей, то, что я успела прочитать. Да, то ли 80, то ли 90 детей. Я просто хочу сказать, что мы не можем не говорить об этом. Я не предлагаю сейчас устраивать политический митинг или что-то в этом роде. Но это на самом деле очень трагичное для нас событие. И мы все, режиссер, который снимал наше кино, он родился на Украине. Я сама много работаю с украинскими режиссерами. Мы вообще много снимаем на Украине. И то, что сейчас происходит между нашими странами, и эта война, конечно, для нас это очень, это горе натуральное. И поскольку в этом так или иначе участвуют интересы и европейских стран, и США, и Украины, и России, мы просто хотим, я и моя творческая группа, мы хотим сказать, что мы против этой войны и будем, если мы можем что-то об этом говорить, я решила сейчас сказать, что мы против, и мы очень хотим, чтобы это все прекратилось, кто бы там ни был виноват. Спасибо. Does this work? What does it have to? Yes, it works. Hi, I am. Oh, je vais faire en français comme hier. Tu veux faire en français? Oui, je pense que c'est plus facile pour moi. Ok. Alors, non? Ah oui. Il y a des gens qui parlent pas français, donc désolé. Okay, I do in English. All right, I do in English. My name is Charlotte Scholler. I am the writer, director, producer, and actress of By Any Means Available, which is a 16-minute short shot in Paris, where I used to live. Now I live in New York City.
Maybe you want to translate that first? Բարև ձեզ, ես Շարլոտ Շորերն եմ, ռեժիսոր, պրոդյուսեր ամենի կերպ հասանելի ֆիլմի։ Այս ֆիլմը 16 րոպեանոց կարճամետրաժ ֆիլմ է, որ նկարահանվել է Փարիզում, որտեղ ես ապրում եի, հիմա ապրում եմ Նյու Յորք քաղաքում։ It's based on a personal experience, and it's a comedy about a Danish woman who's looking for an apartment in Paris, and by some twists, she, in her ordeal of finding an apartment, decides that she has to go somewhere without being recognized to measure it from the outside. So she puts on a burqa without the full head veil, the niqab, without knowing anything about Muslim culture, and she just does that because she doesn't want to be recognized. And she's then confronted with how people react to her and how you actually manage to wear that garment. So I wanted for somebody else who was not a Muslim to put that person in the place of a Muslim and be capable of feeling what it is to wear the niqab. I decided to make the movie after there was a law passed in 2010 in Paris prohibiting you can't wear a niqab or a burqa in Paris, you get a fine. There was, at the time when the law passed, 2,000 women estimated in France wearing the niqab in a population of 55 million. So obviously after the law was passed, the Muslim population felt stigmatized. Maybe you want to translate. Ֆիլմը հիմնված է անձնական փորձի վրա։ 2010 թվականին Փարիզում օրենք է ընդունվում, որն արգելում է մուսուլմանական չադրակրելը, եւ շուրջ 20,000 կանայք բողոքի ակցիա են անցկացնում, եւ ես ընտրել եմ մի հերոսի, ով մուսուլման չէր, բայց նրան դրել եմ մուսուլմանի տեղում, որպեսզի փորձեմ ցույց տալ, թե մարդը ինչ է զգում, երբ պետք է կրի այն, ինչը ծածկում է իր մարմինը եւ ինչ ռեակցիա ունեն ուրիշ մարդիկ, շրջապատող մարդիկ այդ նիքաբ կրող մարդու հանդեպ։ Սա կատակերգությունը հենց այդ կնոջ մասին, ով մուսուլման չէր, բայց ստիպված էր իրեն ծածկել նոր տուն գտնելու համար։ And I decided to make it as a comedy because the subject has become very inflammatory in Europe and in Canada, where it's constantly voted that it's prohibited to wear or not prohibited to wear, and there's a conflict between Muslim and non-Muslim. So I wanted to make a movie that both sides could laugh at. So it's been shown, my film has been shown at Muslim film festivals and at non-Muslim film festivals, and I'm happy that both parts laugh because that was very important to me. What else can I say? Has anybody seen the film? What is this? Yeah. And if anybody wants to watch it, because what happened in the Cannes Film Festival was that we got a lot of, I decided to go up the red carpet to present the movie with a burqa, and was arrested by the police, and it made a big story in the national paper, Le Monde, and afterwards the article was picked up all over the world in all kinds of languages. So if anybody is interested in having
reading the article or seeing the film, they can give me their business card and I can send the link of the article that was the object and the link of the film, and you can just come up and see me afterwards. But otherwise I'm ready for questions now. Oh, sorry. Ես ընտրել եմ այս թեման, քանի որ այն շատ տարածած է եւ Եվրոպայում եւ Կանադայում, ընտրել եմ հերոսների, ովքեր մուսուլմաններ եւ հերոսներ, ովքեր մուսուլմաններ չեն, ցույց տալու այս երկու մարդկանց միջև ծավալվող կոնֆլիկտը, որը անդադ զարգանում է։ Ես շատ ուրախ եմ, որ ֆիլմը մասնակցել է եւ մուսուլմանական եւ ոչ մուսուլմանական ֆիլմերի եւ երկու կողմերն էլ կարողացել են ծիծաղել, հենց իմ նպատակը հենց սա էր, այդ իսկ պատճառով ֆիլմը կատակերգական ֆիլմ է եւ Կաննի ֆիլմ ֆեստիվալի ընթացքում Կարմիր գորգի վրայով ես որոշեցի հենց այդ մուսուլմանական չադրայով գնալ եւ ոստիկանները ձերբակալեցին, մեծ աղմուկ բարձրացավ, նաեւ Լեմոնտ իրենց ազգային թերթում հոդված տպագրվեց, այն մարդիկ, ովքեր կցանկանան կարդալ հոդվածը կամ տեղեկանալ ֆիլմի այդ աղմկահարույց պատմության մասին, իրենց բիզնես քարտերը կարող են տալ եւ հետո կարող խոսել Շարլոտի հետ։ Եթե ինչ-որ մի պահ ունենք մոռանանք քաղաքականության մասին, ես այդ որպես քաղաքականություն չեմ ընկալում ու փարաջայ եւ այն դրա մասին որ մոռանանք, կարելի է ասել, որ մի մարդու մասին է, որը հասարակության կողմից չհասկացված է, կարելի է այդ կերպ մեկնաբանել ֆիլմը։ If forget about a political part about this Muslim conflict and so on, can we say that the film is about someone who is not understood by the society? Who is not? Understood by the society. Who's always misunderstood? Yes, you could say that it's somebody who's not understood by society, but also who becomes a character who makes other people see society different because she does things in a spontaneous way without doing them the conventional way. Այո, կարելի է նաև այսպես դիտարկել ֆիլմը, նա մի կերպար է, ով հասկացված չէ հասարակության կողմից մեծամասամբ, բայց նա նաև մի կերպար է, ով կարողանում է փոխել հասարակության կարծիքը իր իսկ կերպարի մասին։ Այն պրոբլեմը, որը ինքը խոսում է, մենք չգիտենք այդ պրոբլեմի մասին։ Ես մոռացել եմ խնդիրները, աղա հիմա որ ինքս այդ նոր հիշեցել եք նոր մասին։ Ինքը ֆիլմը նայելուց դու ուշադրություն չես դարձնում դրան, համար because a lot of people don't know about this accidents which happened in Paris, about this Muslim activism, they don't get the right message. But during watching the film, he himself remembered about the film. And so this girl said that yesterday she watched the film and she had a total different approach about the message. She said that if you have a strong mind, you can pass through everything. That is how she understood the film. Does it have such side or not? Oh yeah, definitely, very much so. Like, because you're not supposed to wear a niqab if you're not a Muslim. At the same time, there's no law in the Quran saying that as a Muslim you have to wear the veil. So, you know, if you want to to be free in your mind and do things in a different way, you can do it. And sometimes it's good to do things in a different way. And so there's definitely, I like that you saw that in the movie very much, and people don't have to
the film existed before this happened in Cannes, so I'm glad that you saw that in it. Thank you. Այո, կա այդպիսի մեսեջ, ուրախ եմ, որ նկատել ես այդ հաղորդակցությունը։ Այո, մարդ, եթե ունի կրթուն միտք եւ ազատ միտք, նա կարող է անցնել ամեն ինչի միջով եւ կարող է նույնիսկ այդ չադրայի տակ լինել, այդ կաղապարում լինել ինչպեսին որ կա իրագործել իր բոլոր մտքերը։ Ես միակ իրականում եմ իր կյանքի հետ ինչ-որ նմանություններ զուգահեռներ կան։ Իր պրոբլեմը ինչն է, որ ինքը որոշեց այս կերպ արտահայտել։ Հարցը չէ, բայց ես ուզում եմ լրացում անեի, որ ձեզ ավելի պարզ լինի։ Հա, չէ, ձեր հարցի հետ ուզում եմ ասել, որ այստեղ բաց թողնվեց այն փաստը, որ այս հերոսուհին քան որ բնականը փնտրում Փարիզում եւ Փարիզում բնականները շատ թանկ են, նույն խնդրը դա չի այս ֆիլմի։ Ամեն դեպքում ինքը ամեն մետրը չափում է, ամեն ընտանիք մտնելուց, ամեն տուն մտնելուց չափում է, ու քան որ դրանից շատ անհարմար է զգում, այդ փոքր խնդրից, այստեղ ինչպես նշեց իդեաֆիքսի խնդրը կար, այդ փոքր խնդրից ինքը մի հատ ուրիշ ավելի մեծ խնդրի է հանգում։ Այսինքն կոնֆլիկտը այդտեղ է, երբ որ ինքը փոքր բան ընտրելիս, հա, ընդհանրապես բնական ընտրելիս, ինքը սկսում է ծածկվել եւ արդեն մնացել է։ Հիմա հարցը ինքը սկզբից ասեց, որ իր կյանքի հետ ինչ-որ նմանություն կա եւ դրա համար է ինքը ֆիլմադրել։ Իր խնդրը ինչն է, որ ինքը ընտրեց այս դեպով արտահայտել։ You mentioned in the beginning there are some similarities between your life and the script of the film. Why did you decide to demonstrate the problem in this way, exactly in this way? The similarities were that when I was looking for an apartment in Paris, it's just the story of, I was very worried. It was money that I had inherited. I felt I was in a different country. I was very worried that I would use this family inheritance the right way, so I measured all the apartments, and I became absolutely obsessed with measuring and scared of making a bad deal. So one of the apartments I kept coming back to, and it became embarrassing, and I decided to put the burqa on so that the owner will not recognize me, because I feel I have to go and measure it from the outside too. It became quite absurd, and I put this burqa on without thinking about it. And I really didn't, it wasn't to make a movie or anything. It just really surprised me when I was walking through Paris, how people reacted to me, how they looked at me as if I was an oppressed woman, or especially how other women looked at me as I must be some kind of, what do you call it, opprimé. And it made me a little upset, and it made me feel like standing up for this woman, because what do we know? Who is under the veil? We don't know, and anybody can be oppressed. Maybe we're not aware that we are oppressed. Some women have plastic surgery. Is that oppression? Some women do a lot of different things, and we don't know which is oppression, so we shouldn't judge others before we look at ourselves. This is my point of view. Նմանությունը հետևյալն էր, փողը օտար երկիր է, բնակարանի փնտրտուքները Փարիզում, երբ նոր ենք տեղափոխվել Փարիզ, ես էլ սկսեցի չադրակրել եւ շատ մեծ ուշադրություն էի դարձնում չափումների վրա, նույնիսկ մի անգամ երբ տուն էի, բնակարան էի փնտրում, այդ չադրայով եմ գնացել փնտրելու, որպեսզի դրսից չափումները նույնպես կարողանայի անել, ես ինձ շատ ճնշված էի զգում այդ չադրայով եւ հասկանում եմ կանանց, ովքեր նույնպես կրում էին մուսուլմանական չադրան, եւ մարդիկ շատ են դատում այն մարդկանց, ովքեր ծածկված են այդ քողի հետևում, ինչը սխալ է, մենք
չպետք է դատենք ուրիշների, քանի որ միգուցե այդ քողի հետևում թաքնված է մեկը, ով գրել է բազմաթիվ պլաստիկ վիրահատություններ կամ մենք չենք ճանաչում այն մարդուն, ով թաքնված է քողի հետևում եւ զուտ այն, որ նա քող է կրում, մեզ առիթ չի տալիս այդ մարդուն դատելու։ Ես վակի դրսից եկան դեռ գործում է, ես ամեն ուզում եմ Նիկոլային և Ալեքսանդրին հասնել։ Ներողություն, հրամարացի դրսից, շատ հասնենք Всем приятного дня. Меня зовут Арам Караханян, я актер фильма «Алика». Если вы смотрели фильм, то, наверное, имеет смысл говорить о фильме. Если вы не смотрели фильм, я могу в двух... Да, спасибо большое. Но для тех, кто не смотрел, в двух словах. Это две истории. Вообще-то, по задумке, насколько я понимаю, это трилогия. В данном случае пока что диптих. Две истории, которые лично меня задели и взволновали. Первая история военнопленная в концлагере. Перед одним стоит выбор. Либо выкопать яму еще живому человеку, либо получить пулю в лоб. У второго выбор другой. Оставить себе жизнь. Переводить? Не будете переводить? Все понимают? Нет, спасибо большое. Ну и, соответственно, рождение этого выбора, наверное. Я умнее. Второй фильм, он уже о втором поподробнее. Второй фильм называется «Дорога». Это, опять-таки, история выбора. Немножко другие обстоятельства, немножко другое время. Но все равно выбор. Наверное, самое сложное в этой жизни сделать выбор. Тот выбор, о котором потом не придется жалеть. Вот и, в принципе, все, что я хотел сказать о фильме. Я очень рад, что я поработал с Аликом, потому что я вообще люблю работать. А еще больше люблю работать с молодыми режиссерами, у которых, наверное, меньше штампов в этой жизни, больше амбиций, да, вот здоровых амбиций. И, наверное, мы говорим на одном языке. Все, спасибо. А вот Алик. Вопросов нет? Ֆիլմի ստեղծագործական խմբին ես ընդհանրապես հայկական ֆիլմերը այս տարիներին որ ստեղծում են, ես իրենց ընդհանուր վերնագրով ֆիլմերի մեջ կոչում եմ վերածնունդ ապրող հայ կինոյի կարդիոգրամա, իհարկե կարդիոգրամա չես ֆիլմերի սրտագիր եմ գրում, որտեղ ես հայերենի պաշտպանում եմ, եւ այդ կարդիոգրամայի սրտագրի մեջ առանձնացվել է ֆիլմեր, որոնց թվում է նաեւ ճանապարհը, նաեւ Նիկոլայի սուրերը։ Հիմա ես ուզում եմ իմանալ այդ կարդիոգրամայի շարունակության մեջ այս ֆիլմի ստեղծագործական խմբի անդամները ինչ են պատրաստում անել։ Դուք հաջորդ քայլում հայ կինոյի այսպես պատմության մեջ ինչ եք ուզում ներել։ Այս ֆիլմը տեսել եմ, ունեմ իմ կարծիքը, էլ ինչ սպասեմ ձեզ։ Երրորդ ֆիլմը։ Թեման մեծ հաշվով նույնն է, ուղղակի իրավիճակն է տարբեր, արդեն պերսոնաժները շատ են, մարդ չի մեռնելու։ Սցենարը պատրաստ է, ավելի երկար է լինելու, այդ ինքը երրորդ մասն է այս։ Ինքը պիտի վերջում տրիլոգիա լինի, 3 ավարտում պատմություններից։ Հերոսը նույնն է։ Հերոսը նույնն է։ Ավել բան չգիտեմ։ Նիկոլայի արդեն գիտեմ որն է նոտրի։ Բայց խոսալ։ Այդ ամենի մասին, այո։ Ուրեմն ձեր հարցը հետաքրքիր է, որովհետև այս վերջերս որ ասուլիսին էին Ցյան Շանկերի ասուլիսին, ինքը խոսում էր կինոյի սերնդներից
ես մտածում եմ, որ այդ շատ կարևոր հարց է մեր մոտ, որովհետև մեր ընդհանուր երիտասարդ ծերունդը, որ հիմա ստեղծում է, ես հիմնականին, եթե ոչ բոլորին, բայց հիմնականին ճանաչում եմ, ու կարևոր հարց է, թե սերնդափոխությունը ոնց կլինի, որովհետև ոնց նկատում եմ մեր մոտ կինոյում, այդ մի քիչ դժվար է։ Այդ հարցն եմ ուզում մտածեմ այդ հարցի շուրջ ու ինչ վերաբերում է հետագա ֆիլմերին, նորից կփորձեմ շարունակել այն թեման, որը շատ հետաքրքիր է։ Ու անդրադառնամ այդ թեմային ստվերին, որ այդ 10 րոպեանոց ֆիլմում փորձել եմ ներկայացնել ներողություն եմ, դա մի քիչ դժվար է, մի քիչ լուսաբան է, ես օրինակ ինքս ասում եմ, այդ մի քիչ դժվար է, ես լավ չեմ ասում, մի քիչ դժվար է, որտեղ ավելի ալբոմ սերունդը չի թողելու հետո խախելի է դες ինչ է, կա տենց բան, չէ որ ես այդ կողմից եմ նայում, ասում մի քիչ դժվար է հողը, մի քիչ դժվար է շտանի բան, այդ հասկանեմ, ըստ ձեզ շտանի, որտեղ իմ համար այս սերունդը մի քիչ իմ համար էլ իրանք են դժվար, իրանք ինչ եք մտածում, լսեք որ ասում մի քիչ դժվար է, բայց լսեք լիշն է դժվար, գիտեք ոնց մի քիչ կավասից մի քիչ որ մի քիչ խորանամ կինոյի պատմություն դառնա, բայց իրոք մտածում եմ այդ հարցի շուրջ ու ոչ մենակ ես, դժվարը այն է, որ կոնկրետ չկա ինձ թվում է այն կինոն, որին որ պիտի մենք շարունակենք։ Այսինքն կան հատված ֆիլմեր, հատված ռեժիսորների ֆիլմեր, որոնց որ կոնկրետ ինչ-որ թեմայի փոփոխություն կամ ասենք սերնդափոխություն մի քիչ դժվար է անելը։ Ու կոնկրետ վերացական կինոյին որ նայում ենք, այդ մի քիչ ավելի լավ է կատարվում։ Ես մի քիչ ավելի կոնկրետ եմ, այսինքն լուրջ դպրոցը չկա, ավանդույթային լուրջ դպրոցը չկա կինո ռեժիսորներ, որը գալու է շատ։ Այդ շնորհակալություն։ Это տենց է, ես ջամը ես հարսափել եմ։ Սերնդափոխությունը ոնց է տեղի ունենում, թե կյանքում նույնն է պիտի կինոյում տեղի ունենա, այսինքն պիտի հաջորդները կամ նախորդների ինչ-որ եղածի հիմքի վրա ստեղծել, բայց այդ հիմքը այնքան ինձ թվում է այնքան խառն է, որ մի քիչ խառն է։ Ժամանակներն ու մտածելակերպները բոլորովին տարբեր են, չէ՞, բայց լինեն։ գիտեք, եթե նայում ես ուրիշ երկրների կինեմատոգրաֆին, այդ սերնդափոխությունը ակրում է։ Այսինքն առաջին սերունդ, երկրորդ սերունդ, երրորդ սերունդ սովորել է նախորդ սերնդից ու ինչ-որ բան տալը հաջորդին, այդ պրոցեսը մեծ պրոցես է, իմ կարծիքով։ Կարող մի քիչ բարդ եմ արտահայտում, որտեղ ինքը ինձ թվում է մի քիչ ավելի երկար խոսելու։ Ես օրինակ ես տղայի հարթակը սահմանել այն ինչ որ ես ունեմ չես բասում այդ մի քիչ դժվար ասում ինչ ասում հիմա այն ինչ որ ասում է հարթակը չի ասում այդ տենց է Ես էլ իշխանի եմ Շնորհակալություն Գաղափարը որ շոշում է, որ կինոն կամաց մահանում է, ձեզ կինոն նոր վերացում է աղում, նոր սերում։ Եկեք կինոն ու հայ կինոն շարմ են դիրակ, կինոն չի մահանում, հայ կինոյի պրոբլեմի մաս։ Հայ կինոյի մասին եմ ես ասում։ Հայ կինոյի մասին եմ ասում, ուտեղ շատ ագրվում, շատ ագրոսվում դրա մասին, պարզապես ես ուզում եմ երիտասարդի կարծիքը իմանալ։ Ներեցեք դուք հացում եք մահանալու մասին, հա, այսինքն մտածում եմ մահանալու։ Չէ, հացում եք։ Ֆրազը օգտագործում են եւ պատասխանը ստանում են։ Ինչ հետաքրքիր երիտասարդների մտածելակերպը։ Չէ, դե մահանալը իհարկե չկա, որովհետեւ կինո ստեղծվում է։ Հարցը թե ինչ հիմքի վրա է ստեղծվում։ Հասկանում եք, այ այդ խնդիրը իմ կարծիքով։ Հացի սովետականությունից հետո մի քիչ անցք է, մինչև նոր դարձավ։ Մենք այդ առումով լուրջ պրոբլեմ ունենք, այս մարդը պրոբլեմ ասում ես մի վերջը ես երբ որ այդ ժամանակ ոսկեց իրեն ասել գնացեք մտածեք այն ինչ բաժին եք բացում, գնացի երկու կողմ տվեցիք 10 կարդ եք բացում, սրա պատճառով տվեցիք, որ դողում ասում այդ ամեն ինչը որտեղ կա այդ պրոբլեմ, իսկական կա այդ պրոբլեմը, որ ճիշտ է, ասում հիմա որ վերցնենք ավանդական, հիմա ես ավելի մի քիչ մագագծերը բացեմ, այս
ծայրում ստացենտական, որ ասում այ լիֆտի մեջ, չգիտեմ, արել ասում ուժեղ, դա գալիս է լեհերի ուժեղ դպրոցի արդյունքը։ Այս մարդիկ ամեն տարի միած են ֆիլմ վերցնում են, գալիս են այստեղ, այսպես տալիս են գլխին, առաջի պրեսեսն վերցնում են դիմում դեպ բաներ, այդ նրանց չի, որ իրենք շատ տաղանդավոր են, մենք էլ սաղը բշկուր են, ոչ ոքի շնորհում։ Այդ նրանց դա գալիս է այդ երկրի դուք տեսեք երկրից են լեհական ֆիլմ, որը օպերատորի վատան է կարած։ Դուք չեք կարող տենակ այդպես։ Իրաց առաջի կուրսից չեք կարող տենակ այդպես։ Չեք, դա ուժեղ դպրոցի արդյունք է, այս իրա մասին ենք խոսում, որը այդ ավանդույթը, այդ տրադիցիան, չգիտեմ ինչը, իրենց մոտ նենց է դրած, որ չեք պատմում։ Եթե ինքը ոչ մի չսովորի, մենակ իմ տեղը, որտեղ այդ ասպեկտում են դպրոցը, այսինքն ինչ-որ իրեն փոխն է տեղ ունենում, այդ պրայսվոս հետ կապված, դա արդեն դպրոց է։ Իրեն չեն է թողի բազմանում, որտեղ է, փոխտու վատը չկա, վատը հիմա չեք կա ասում, վաղուց աղբամանիքց է անցրի դա էլ է ասում, լեհերի շատ ուժեղ դպրոցի արդյունք է, որին ասում, չպասում։ Այս մարդ ասում է ամենադժվարն է, որ ես Եթե որտը չեմ էտ ուժեղ դպրոցի։ Չկա այդ դպրոցը, որ ես էլ կարանամ շատ արագ ինտեգրվել դրա մեջ։ Դա դպրոց ասելով ինստիտուտներ չի։ Դպրոցը մի քիչ ավելի գլոբալ իմաստով է մենք ասում, նաև ինստիտուտ։ То есть ինստիտուտը դրա մի բան է։ Այլ չի